में हिसुसिन पार्किम ताले में हिसुसिन स्लाव रोपे हमारे सुनार और चन हमारे और कालोग हम लिनेल जेज बोलोरी हेड पार्कस्टो शुना कालम दिलोचित इंस्पेस मिश्त कसन का होत कोव हमें हायरस्टवाज पार्किस पार्किस ऐसो वह हमारे ऐसो उसने वाट्स और वह हमार शुना कालिचुन देश्चा शुना कालिचुन कोसिरो हमार քո ներկայության համար պարկինգ տալի քեզ դեր։ Մեծ արմեն քո անունը շնորհակալություն ենք ասում ամեն մեկի համար դեր, որ դու հոգ ես տանում։ Մերսի այսօրվա համար, քո սիրո համար, ամբողջ պարկը քեզ ենք տալի այսօր, ամբողջ պարկը քեզ ենք տալի, կանչում ենք քո ներկայությունը, այս ուղիղ եթերի մեջ դեր, կանչում ենք դեր ջան, որ դու դիպչես ամեն մեկին դեր, որ ամեն մեկը լինեն այսօր, ամեն մեկը լինեն այսօր այցելված քո կողմից Հիսուս Քրիստոսի անունով, քո կրակը, քո լույսը, քո ուժը, քո պահպանող ձեռքը, քո գերբնական ուժը, քո բժշկող ձեռքը Տեր, բոլորի վրա լինի այսօր, Տեր, օրհնիր այս խոսքը, խոսա իմ միջոցով քո ժողովրդի համար, Տեր, տուր այն ինչի կարիք որ նրանք ունեն, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Հալելույա, բարք մեր Հիսուսին, Հալելույա, Տերը լավնա, ամեն ժամանակ, ամեն, շատ ուրախ եմ, որ ունեմ ես հնարավորությունը այսօր անել ուղիղ եթեր ձեզ հետ, սրտումս մի հատ լավ թեմա ունեմ, շատ լավ թեմա ունեմ, որ ուզում եմ կիսվեմ մի քանի ժամանակ առաջ, սա այդ թեման կիսվել եմ մեր հայկական թիմի հետ, մեր Հայաստանի թիմի հետ, շատ օրհնված թեմայա ինձ թվում, որ բոլորին դա շատ դուր կգա չափից ավել, որտեղ դա ակտուալ թեմայա, ակտուալ թեմայա, որ ամեն մեկս դրա կարիք ունենք։ Գիտեք, եթե նայում ենք Աստուխոսկում մի հատ կարևորություն կա, շատ կարևորություններ կա, Աստուխոսկ ամբողջությամբ կարևորություն ամեն, այո, կարող եք կիսվել ձեր էջերում, հրավիրեք ձեր ընկերներին, թող միանան մեզ, թող ստանան այն խոսքը, ես միշտ ասում, այո, հետո նայելը շատ լավ է, օֆլայն, բայց ուղիղ եթերը մնա ուղիղ եթերի ապրումները ուրիշ է, դա եղել է կա ու կլինի ու կմնա, ժողովուրդ ջան, դա այդպես է, դա այդ ձև է, դրա համար կարող եք հրավիրել ձեր ընկերներին, թող միանան մեզ, ամեն, Փառք Հիսուսին։ Մի հատ կարևոր բան կա, որ ուզում էի այսօր կիսվեի բոլորիդ հետ, ու ես գիտեմ, որ բոլորս էլ կորտնվենք, կայցելվենք։ Հո, առաջի թուղթ Հովհաննեսի 5:4-ում գրված ասենց մի խոսք, ես ռուսերեն կարդամ, հետո հայերեն կթարգմանեմ։ Ибо всякий, рожденный от Бога, побеждает мир. И сие есть победа, победивший мир, вера наша. Асма, Евайспес, амен хахтога, хахтума асцов. Хахтума асцов айс ашхарин. Ев айс хахтанака, вор менкуненг, да тэр Иисус Христосова. Да мэр хаваткна, кэнрек, мятнориска банана. Ибо всякий, рожденный от Бога, побеждает мир. Амен цамваца асцов, хахтума ашхарин. И сие победа, победивший мир, вера наша, ев айс хахтанаки, а там сказали, что арчунка, мэр хаваткна. Да шат каревора, вор амэн мэкэс айсор хаскана, вор лацеловчи, вор агагакеловчи, багавеловчи, горгараловчи, чкитэм, вор манипуляционеловчи, Տեր, եթե չես տա, ես էլ չեմ գնա եկեղեցի, եթե Տեր, չես տա, ես չեմ աղոթի, դադրանով չի։ Մենք պետք է հասկանանք, որ ամեն իրավիճակում, ամեն սիտուացիա, որ ստեղծվում է մեր կյանքում, մենք կարանք հաղթենք միայն մի բանով, հավատքով, ստեղ Աստծո խոսքի մեջ է գրած, Հովհաննեսի, առաջի Հովհաննես 5:4, որ Ով որ ծնված է Աստծուց, ինքը հաղթում աշխարին, և ինչով է հաղթում աշխարին, ինչ ձևով է հաղթում աշխարին, ում միջոցով է հաղթում աշխարին, ստեղ եթե նայում են գրած չի,
ոչ կապրիզ, գրած չի, ոչ գրած չի, ոչ մանիպուլյացիա, այն հավատքով։ Հավատքը ինքը գլուխ է դառնում, հավատքը ինքը մի հատ անկյուն է դառնում, անկյունային քար է դառնում, որ կարողանանք հաղթել աշխարհին։ Աշխարհ ասելով դա չի նշանակում, որ ֆիզիկական այդ աշխարհ գլոբուսի մասին է խոսքը, չէ, չէ։ Աշխարհ, մենք հասկանանք, աշխարհին դա, աշխարհում կան շատ մեծ տարբեր, այս կան խնդիրներ, կան իրավիճակներ, այս ամեն իրավիճակ դու կարող ես հաղթել։ Այո, եթե դու հիմա ինձ նայում ես, այսօր իր եթերը նայում ես, դու ծնված ես Աստծով, դու ծնված ես Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, որտեվ Տեր Հիսուս Քրիստոսը այրունը թափեք համար, ու դու ընդունել ես որպես Տեր ու Փրկիչ, ճիշտ է, եթե ճիշտ է գրի ամեն, տես, դու ունես 100%-անոց, 100%-անոց, ինչ, ունես 100%-անոց ալիբի հնարավորություն, որ դու հաղթել ես, բայց ցավում եմ այսօր շատերը չեն հաղթում, ցավում եմ այսօր շատերը շատ տկար են ապրում, ցավում եմ այսօր շատերը իրանց զգացմունքներին ավելի շատ տեղ են տալի, իրանց զգացմունքներին ավելի շատ տեղ են տալի, քան թե Աստծո խոսքին։ Ստեղ գրած է առաջի Հովանեսի 5:4-ը, որ մենք հաղթել ենք աշխարհին, հաղթել ենք աշխարհին, այնով որ ծնված է նա հաղթել է, այնով որ ծնված է Աստծով նա հաղթել է աշխարհին, նա հաղթել է աշխարհին, եւ ի՞նչն է առիթ, եւ ի՞նչն է հանդիսանում անկյունային քար, դա մեր հավատքն է, դա մեր հավատքն է, մեր հավատքը ինքը հանդիսանում է ամեն պարագայում, ամեն ժամանակ, ամեն վարկյան հաղթել ամեն տեսակ իրավիճակի, որ գտնվում է այս աշխարհի մեջ։ Մենք մարդ ենք, մենք ապրում ենք, տարբեր իրավիճակների ենք հանդիպում մեր կյանքում, տարբեր իրավիճակներ են լինում մեր կյանքում, ճիշտ է, այո, շատ ժամանակ մենք չենք հաղթում, մենք անկեղծ լինենք ու անկեղծ խոսանք, շատ ժամանակ մենք չենք կարողանում հաղթել, մենք շատ ժամանակ թուլանում ենք, շատ ժամանակ տերտում ենք, շատ ժամանակ ասում ենք Տեր, ուր ես դու, Տեր, ուր ես դու, ինչու ես մեզ բաց թողե, բայց դա այդպես չի, Տերը մեզ երբեք բաց չի թողել, Տերը միշտ է մեզ հետ, միշտ է մեզ հետ, ինչ նկատելու, մեր հավատքն է թուլանում, մեր հավատքն է թուլանում, որ չունենք, որ ունենք թույլ հավատք, չենք կարողանում հաղթել իրավիճակներին, այո, դուք իմ հետ համաձայն եք, եթե համաձայն եք, գրեք այո, այո, շատ ժամանակ է լինում, որ մենք չենք կարողանում հաղթենք իրավիճակներին, շատ ժամանակ է լինում, ու մենք ամեն ինչ անում ենք, ամեն ձևի օգնություն ենք ուզում կփնտրենք, բայց ամենամեծ օգնությունը դա մեր մեջ է, այո, որտեղ մենք ով ենք, մենք Սուրբ Հոգու տաճար ենք, եւ Տիրոջ Հոգին ապրում է մեր մեջ, Տիրոջ Հոգին ապրում է մեր մեջ, Տիրոջ Հոգին ապրում է քո մեջ, Տիրոջ Հոգին ապրում է մեր մեջ, հասկանում եք, առաջի օգնությունը, որ պետք է փնտրենք, դա պետք է փնտրենք Տեր Աստծոց, ումից, Մխիթարիչից, Սուրբ Հոգուց, որ մեր մեջ է, որտեղ մենք ինչ ենք, մենք նրա տաճարն ենք, ու ինքը մեր մեջ է, այո, մենք շատ ժամանակ մարդկանցից ենք սպասում օգնություն, մենք ճիշտ խոսանք, այսօր մեր մեջ խոսանք, ամեն, ոչ մեկ ինչ ենք ասի, մենք շատ ժամանակ մարդկանցից շատ բան ենք սպասում, ասեք, ու շատ ժամանակ ոչ մի բան չենք ստանում, գիտեք, այո, ճիշտ է, չէ, ես դաժե կասեմ ավելի լավ փառք աստծո որ չենք ստանում, ինչի, եթե դու մարդուս չես ստանում, ես միշտ ասել եմ, մենք իրավունք չունենք նեղանալ մեկս մյուսից, այո, այո, եթե մեկը ձեր չգծես, չոքնեց, խնդրում եմ, թող դա չլինի ինչ-որ նեղացկոծության աղբյուր, որ դու միշտ նեղացած վիճակում մնաս, եթե դու նեղացած վիճակում մնաս, դու ինչ ես, դու չես կարա լինել կատարյալ սիմբոլ Աստծո, դու չես կարա քո պատերազմները հաղթել Հիսուս Քրիստոսով, այն մարդու մեջ, որ կա նեղացկոծություն, նեղացկոծություն, այն մարդը, որ նեղված է, այն մարդը, որ լավ վիճակում չի, ինքը չի կարող հաղթել իրաբարի պատերազմը, ինչու, որտեվ գիտեք նմանա, որ մի զինվոր ինքը վիրավորված է, ինքը չի կարող հաղթել, դրա համար եթե դու նեղանում ես, եթե դրա համար դեպ վիրավորվում ես, չգիտեմ ինչ որ իրավիճակների, չես ուզում խոսել, չես ուզում զանգահարել, չես ուզում, հասկացեք, դուք ով եք, դուք թուլացած եք, դուք այսօր, այո, այն առողջ զինվորը չեք, դրա համար մենք իրավունք չունենք, որտեվ չարա այսօր ինչ անում, տեսեք, չարա այսօր ամեն ինչ անում, որ
քո ամենամոտիկ մարդու միջոցով։ Չէ, ես չեմ խոսում հերո մարդկանց մասին։ Հերո մարդկանց, հա գիտես, որ հերո մարդկանց հետ դու պրոբլեմներ ես ունենում, հերո մարդկանց հետ դու պրոբլեմներ ես ունում։ Դու բանա, դու հասկանում ես, դու ոնց ասեմ, դա կանցնում շուտ գնում ա, բայց որ մոտիկ մարդու հետ ես պրոբլեմ ունենում, դա երկար ա մնում։ Հենց դա է ուզում Սատանան, որ քեզ գցի ծուղակը։ Ողջունում եմ հարազատներս, ողջունում եմ բոլորիդ, շատ ուրախ եմ, որ միացաք մեզ։ Չարը ամեն ինչ անում է, որ քեզ գցի ծուղակը, ինչով, իրավիճակներով։ Իրավիճակները գտնվում են աշխարում, աշխարի մեջ, այս աշխարի մեջ։ Իսկ առաջի Հովանեսի 5:4 խոսքը ասում է. «Այն, ով որ ծնվել է Աստծուց, այն, ով որ ծնվել է Աստծուց, նա հաղթել է աշխարին»։ Ինչի՞ բացում են ճակերտները աշխարին։ Ինչ աշխարը, աշխարի մեջ կան իրավիճակներ, որ դու ապրում ես այդ իրավիճակները։ Որ դու ապրում ես այդ իրավիճակները։ Ամեն։ Դրա համար այսօր շատ կարևոր է, որ մենք մեր աչքերը, մեր տեսադ մեր աչքերը չթեքենք ինչից, Աստծո խոսքից։ Չարը այսօր ամեն ինչ անում է, որ քո տեսադաշտը փոխվի, որ քո տեսադաշտը լինի քո բարեկամը, քո տեսադաշտը լինի քո եղբայրը, քո քույրիկը, մոր քույրը, քեռին, չգիտեմ ով, ինչ, չարը ուզում է օգտագործի, որ քեզ խայթի։ Իսկ գիտեք ինչա, որ ասա որ մի հատ մեկ ուրիշը մի ինչ որ անծանոթ մարդ քեզ վիրավորում, դու տես չես մանանում, բայց որ քեզ մի մոտիկն ա վիրավորում, դու ցավով ես ստանում։ Այդի հասկացեք, չարը ամեն ինչ անում ա, որ քեզի մոտիկ մարդով ինչ անի, քեզ հարվածի, քեզ վնաս պատճառի, քեզ ցավ պատճառի։ Եթե դու ցավ ես ապրում, եթե դու ցավի մեջ ես, դու իրականում ի վիճակի չես գնալ առաջ։ Իրականում դու չես կարող քայլել առաջ, դու չես կարել, չես կարող շարնակել քո բարի պատերազմը։ Այո, այո։ Այո, այո, դա անհնար է, ժողովուրդ ջան, դա անհնար է։ Ինչ եմ պատմում, ես հիշեք, ես այստեղ ինչ որ խոսում եմ, ես երբեք չեմ խոսում ինչ որ թեորիաներ, նո, ինչ որ ես խոսում եմ այ իմ ուղիղ եթերներում, դա իմ կյանքն է։ Ես եղել եմ այդ վիճակի մեջ, ես երկնքից չեմ իջել։ Ես այն մարդ եմ, ես ծնվել եմ իմ Հայաստանում, ես ծնվել եմ իմ հայ ժողովրդի մեջ, այո, ես մեծացել եմ տարբեր երկրեր, բայց, հասկանում եք, ես ձերպես մարդ եմ, ես սել եմ ապրել այս տարբեր իրավիճակները, ես սել եմ ապրել այս անկումները, այո, այո, ես սել եմ շատ անկումներ ապրել, ես սել եմ շատ դավաճանություններ ապրել, գիտեք ինչքան դավաճանություններ են եղել, այն մոտիկ մարդկանցից, ես սել եմ հարվածներ ստացել, այո, նետերով, խփված, թե հետևից, թե դեմից, այո, բայց ես մի բան հասկացա, ես մի բան հասկացա, հենց դա է ուզում չարը, չարը այսօր դա է ուզում, որ դու կանգնես, դոս կոնսանտրացիոն, կոնսանտրացիան կանգնեցնես ինչի, ցավերի վրա։ Եթե դու այսօր այն մարդն ես ու այն ցավերի վրա ես, ինչ-ինչ պատճառներով, հասկանում ես, դու լավ տեղ ես ընկել, այս ուղիղ եթերը քո համար է։ Ժամանակն է, որ դու թափես դա քեզանից, ժամանակն է, որ դու կարողանաս բաց թողնել։ Եթե դու բաց չթողնես, դա ինչա նշանակում, չարը քեզ իրավիճակներով հաղթում է, չարը քեզ իրավիճակներով խեղտում է։ Այո, իմ ժողովուրդ, չարը ամեն ինչ անում է այսօր, չարը ամեն ինչ անում է, որ ինչ անի, որ քեզ ամեն իրավիճակով քեզ խփի, հարվածի, թուլացնի, ամեն ինչում, ինչի, որովհետև հիշի, ինքը գիտի, որ դու ծնված ես ումից, Աստծուց, դու ծնված ես ումից, Աստծուց, այնով որ ընդունես Տեր Հիսուսին իրան Տեր ու Փրկիչ, այնով որ ընդունեց Հիսուսը, որ եկել է այս աշխար եւ արյունը թափել իր մեղքերի համար, ինքը ապրում է վերստին ծնունդ, դա ֆիզիկական ծնունդի մասին չի, դա ֆիզիկական ծնունդի մասին չի։ Հովանեսի թղթերում Հիսուսը խոսում է Նիկոդեմոսի հետ, որ ասում է, խոսում է դա վերստին ծնունդի մասին։ Ժողովուրդ ջան, շատ կարևոր է, որ հասկանանք, որ չարը այսօր օգտագործում է ամեն մի իրավիճակ։ Գիտեք ինչ իրավիճակ, հենց այնինչ իրավիճակ չի օգտագործում, այն ինչում դու թույլ ես, այն ինչում դու խոցանելի ես,
ու չարա կարա իրավիճակներում օգտագործի ուղարկի իր խամաճիկներին ու իր խամաճիկները անում են իր չարի գործը, որ քեզ ինչ անեն, պարալիզացնեն։ Հիշի, քանի դու չէ, քանի դու չես հասկանում, որ քեզի քեզ պետք չի ընդհանրապես նեղանալ մարդուց, եթե դու սովորես չնեղանալ մարդուց, դու արդեն հաղթանակը կգրպանն, այո, բայց այո, մենք սոցիում ենք ապրում, մենք մարդիկ ենք, մենք շփվում ենք մեկս մյուսի հետ, այո, մենք կախված ենք մեկս մյուսի հետ, բայց հասկացեք, դա նորմալ է, դա նորմալ է մոշում, բայց մի բան պետք է հասկանանք, մենք պետք է մեր աչքերը, մեր տեսադաշտը միշտ պետք է լինի Տերը ու Տիրոջ խոսքը։ Տիրոջ խոսքը կոգնի, որ դու չմնաս կախված մարդուց։ Եթե դու կախված ես մնում մարդուց, հիշի, չարը դա կօգտագործի ինչ զենք, ու քեզ կխայթի, ու քեզ կհարվածի այդ իրավիճակով։ Ամեն շփումը, ամեն ընթացքը, թե դա կլինի գործի տեղը, թե դա կլինի աշխատանքում, աշխատանքային ինչ-որ մի բանում ժամանակ, թե դա կլինի ինչ-որ, չգիտեմ, քայլելու, սովորելու, ինչ-որ մի տեղ տունը, այդ իրավիճակները ինքը կարա օգտագործի դեպի իդեմ քեզ։ Դրա համար այսօր շատ կարևոր է, ժողովուրդ ջան, որ հասկանաք առաջինը, որ դուք ծնված եք Աստծուց։ Նորից եմ կրկնում, դա ֆիզիկական ծնունդի մասին չի, դա հոգևոր ծնունդի մասին է։ Այն մարդը, որ ընդունում է Տեր Հիսուսին Տեր ու Փրկիչ, այն մարդը, որ հավատում է, որ Հիսուսը եկել է ու արյունը թափել իր համար ու իրան ընդունում է որպես Տեր ու Փրկիչ, ինքը ծնվում է, ունենում է ինչ հոգևոր վերստին ծնունդ։ Այո, ժողովուրդ ջան, ունենում է հոգևոր վերստին ծնունդ, դա շատ կարևոր է, դա մեր հոգևոր ծնունդն է, մենք պետք է հասկանանք, որ մենք, դու հոգևոր ծնված ես, խնդրում եմ, գրի, կամ ձեռքդ վեր բարձրացրու կամ գրի ամեն, ես սպասում եմ քո կոմենտին։ Ամեն, տենում եմ, Փառք Աստծո։ Եթե դու հոգևոր ծնված ես ու գրում ես ամեն, հիշի, այդ խոսքը քեզ է վերաբերում։ Ես քո մասին եմ կարդում այստեղ։ Այո, նայ ինչ ասում։ Իբո վսյակի ռождённый от Бога побеждает мир. Сие есть победа, победившая мир вера наша. Այն մարդը, որ ծնված է Աստծուց, նա հաղթել է ինչը՝ աշխարհին։ Այստեղ մենք խորություն կա, այսինքն մենք անկանկան դառնանք։ Ու այդ առիթը, որ հաղթել ես, ի՞նչն է առիթը, որ դու հաղթել ես աշխարհին, դա քո հավատքն է։ Ինչ ենք ստեղ նկատում, որ այո, մենք բոլորս ծնված ենք Աստծուց, մենք բոլորս ընդունել ենք Տեր Հիսուս Քրիստոսին, ամեն, ամեն, այո, բայց, կա մի բան, որ մենք պետք է հասկանանք, մենք մեր հաղթանակը կարող ենք կիրառել մեր կյանքում, մենք մեր հաղթանակը կարող ենք տեսնել միայն մի բանով, մի շատ կարևոր զենքով, որ Տերը մեզ է նվիրել։ Այո, դա մեր հավատքն է։ Դու հասկանում ես, իզուրը կոլացելը, իզուրը քո մանիպուլացիա անելը, իզուրը ասել Տեր, դու ուր ես, բա որ Տերը գասի, բալես, ես ստեղ եմ, բա դու ուր էիր, իզուրը մանիպուլյացիա անել, իզուրը կապրիզներ անել, իզուրը, մենք մի կարդում ենք Աստծո խոսքը, բայց չենք հասկանում, մենք տեսնում ենք, բայց չենք տեսնում, մենք լսում ենք, չգիտեմ, այն մի ականջից մտնում է, մյուսից դուրս է գալի, մենք պետք է հասկանանք, որ մենք պետք է ամբողջությամբ ուտենք այս խոսքը, կիրառենք այս խոսքը, այն մարդը, որ ծնվել է Աստծուց, նա հաղթել է աշխարհը, բայց, կամի բայց, աշխարհը մենք հաղթում ենք, то есть աշխարհը ինչա, իրավիճակները մենք հաղթում ենք միայն հավատքով առ Աստված, հավատքով, կամ տարբեր տեսակի հավատքներ, այո, կա հավատք, որ մարդը հավատում է մարդուն, մի մարդ գնում է աշխատանքի, անսով վերջին ինքը հավատում է, որ իրա դիրեկտորը կտա իրան գումարը, դա կոչվում է հավատել մարդուն,
Մարդուն է դա վատ բան չէ, մարդը հավատում է, վստահում է, աշխատում է։ Մարդկա որ սատանային է հավատում։ Սատանայի պաստը, սատանայի պաշտերը, սատանայի չտերը։ Ինակ սատանային են բանը պաշտում։ Իսկ մարդել կա մեր պես, որ Աստծուն է հավատում։ Աստծուն է հավատում։ Մենք հավատում ենք Աստծուն։ Այո, մենք հավատում ենք Աստծուն։ Դրա համար, եթե ուզում եք մի բան հասկանալ այսօր, որ այն ինչ որ դուք վերցնում եք, այն ծնունդը որ դուք ունեք Աստծո մեջ, որ դա ունենա մեծ էֆեկտ, դուք պետք է նաև կիրառեք, օգտագործեք ձեր կյանքում հավատքը։ Ոչ թե միայն դու ծնվել ես Աստծոց, Աստված նաև քեզ զենք է տվել, հավատք, դու ունես հավատք, գրի, ես ունեմ հավատք, հավատք, դու ունես հավատք, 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 հավատքը չտեսած բաներին է հավատում, չտեսած բաներին են, ոչ թե տեսած բաներին են, հասկանում եք, հավատքը դա հույս չի, հավատքը ավելին է, քան թե հույսը, հավատքը վերցնում է այն ինչ որ դու տեսնում ես քո ներսում, այն նկարները, այո, այն հույսը, որ դրած է, հավատքը վերցնում ու օգտագործում է, հավատքը վերցնում ու իրականացնում է։ Դրա համար պետք է հասկանանք, մեզ իզուր է նեղանալ մարդկանցից, մեզ իզուր է մեկս մյուսից նեղանանք, մեզ իզուր է նեղանալ ծնողներից, վայ չարին, արին, դա կապ չունի, մեզ մի բան է պետք, մենք պետք է կարողանանք լինել ամբողջությամբ կատարյալ քրիստոնյա ոնց օգտագործելով մեր հավատքը, որովհետև այստեղ կա մի նրբություն, որ ասում է, մի նրբություն, մենք հաղթում ենք աշխարհին հավատքի միջոցով, մենք հաղթում ենք աշխարհին, մենք հաղթում ենք պրոբլեմներին, մենք հաղթում ենք իրավիճակներին, մենք հաղթում ենք այն ինչ ան հաղթելի է մեր աչքերի առաջ, բայց հաղթում ենք ինչով, հավատքով, որովհետև մեր կյանքում լինում են իրավիճակներ ու մեզ թվում է, թե մենք անհնարա մենք հաղթենք, մեզ թվում է մենք արդեն պարտված ենք, ոնց որ Դավիթը կանգնավ Գողիաթի առաջ, դուք հասկանում եք, Դավիթը չուներ ոչ մի բան, որ ինքը ասել ես մի բանով առավել եմ ֆիզիկապես, ինքը չէր կարող, բնավ չէր կարող հաղթել Գողիաթին։ Գողիաթին ինչ էր արել 40 օր, հավաքել էր Իսրայելի ժողովրդին, ինչ էր անում, Իսրայելի զորքին, ինչ էր անում, 40 օր վախի սեմինար էր անում, վախի դասերն էր անցկացնում, ու բոլորն էլ նստած գրում էին, իրանց թագավորից սկաս Դավիթի եղբայրներից բոլորը նստած գրի էին առնում, ու Դավիթը հանկարծակի մտավ իրանց սեմինարի մեջ, որը չէր հրավիրված, որ բեյջել չուներ, որ ինքը հրավիրված է, ու ինչ ասին եղբայրները, դու հպարտի մեկ, էսով է քեզ թողե դու եկել ես մեր վախի սեմինարն ես մասնակցում, էսով է քեզ թողե, որ դու եկել ես քեզ թե ցույց տաս, հա, դե հիշեք մի բան, եթե դու կանքում առուջ ես գնում, հիշի, քո կյանքում պետք է լինի կոմպլիմենտ կրոնի հոգին, կրոնի հոգի միշտ կլինի, կրոն, հասկացեք, կրոն հասելով չեմ ասում բացասական, կրոնը դա ինչ որ, կրոնը, եթե մենք ֆրանսերեն ասում ենք օրինակ, կրոն հասկանում ենք նաև հավատք, ես դրա մասին չեմ խոսում, ես խոսում եմ կրոնի բացասական բառի իմաստը, կրոնի բացասական բառի իմաստը, որ մի մարդ ապրել է Աստծուն ու հետո կանգնել է, ուրիշներին նայում է, քիթ ու ականջը կպցնում, ուրիշներին նայում ասում է, էտի վատն է, էտի ճիշտ չի քարոզում, էտի վատը խոսում, որտեվ ինյանից շուտվանից հոտ է գալի, որտեվ ինքը կանգնած է, ինքը ստագնացված է, մեկը հարց տա իրան, ասի, բա դու ինչ ես անում, ինչ ես անում, գիտեք այն, որ սկյուրիկները նենում իրանց անիվի մեջ ման են գալիս, այս ենց, ու կրոնը իրան թվում է, թե ինքը բան է անում, ինքը մենքը պրոստը ինչի մեջը անիվի մեջ պտտվում է, հասկանում եք, դրա համար միշտ, եթե դու առաջ ես գնում քո կյանքով, Աստված քեզ կբերի այնենց իրավիճակների մեջ, այդ իրավիճակները կբերեն քեզ հաղթանակի, այո, եթե այն ինչ դու կարծում ես այսօր, ես մարգարեական խոսք ունեմ քո համար հենց հիմա, այն ինչի մեջ որ դու կաս ու կարծում ես, որ քեզ ինքը կհաղթի, որտեվ դու արդեն պարտված ես, լսի այս ուղիղ եթերը քո համար, հլը ամեն ինչ վերջը չի,
ամեն ինչ վերջը չի։ Եթե կրոնն է քեզ սպանում, եթե իրավիճակն է քեզ սպանում, լսի, հլը վերջը չի, չհանձնվես։ Այո, չարը ամեն ինչ արեց, Դավթին մի հատ նենց իրավիճակի մեջ կանգնացրեց, մի հատ Գողիաթ, 3 մետրից ավել։ Եթե մենակ իրա հակի են զենք ու զրահ հաներ լսներ Դավիթի վրան, Դավիթը կմեռներ, բառուս բնի մաստով։ Ու Դավիթը կարելի ասել կանգնած է մրջունը ու փիղը, կանգնած են իրար առջև, բայց մրջունը հաղթում է։ Գիտեք ինչներ, Դավիթի հաղթության պատճառը, իլի կամ էլ հիմքը, գիտեք ինչ է։ Այո, հասկացաք, հավատքը, որովհետև 40 օր Իսրայելի զորքին Գողիաթը վախ էր կերակրում, 40 օր Գողիաթները իրավիճակների միջոցով կարող է քեզ ջարդում են, քո ինքնուրույնն են կոտրում, քո ընթացքն են կոտրում, քեզ ասում են դու չես կարող, քեզ ասում են ամեն ինչով ուզում են նեղացնեն, լսի, չեն կարող, այո, չեն կարող, որովհետև, այն մարդը, որ ծնվում է Աստծուց, ինքը հենց նույնս չի ծնվում, հիշեք, Աստծո մոտ չկա թոռներ, Աստծո մոտ կան երեխեք, այն մարդը, որ ծնվում է, ինքը պետք է ունենա անձամբ դիտակցություն ու հարաբերություն շփվում Տեր Հիսուս Քրիստոսով, Աստծու հետ։ Դու չես կարա լինես ավտոմատիկի Աստծու թոռ։ Տատիկ հավատում էր, դու էլ ավտոմատ արդեն դարձել հավատացյալ, այդպես բան չկա։ Տատիկը հավատում է, այո, տատիկը ինքը կարա աղոթի, որ դու ապաշխարես։ Ես ստեղ նստած մի փաստ եմ ասում, ես իմ տատիկիս, մայրիկիս աղոթների պատասխանն եմ, փառք Հիսուսին, մեր տատիկների, մեր մայրիկների համար։ Այո, իմ տատիկը չէր կարա ինձ տաներ երկինք, բայց իր հավատքը ինչ արեց, օգտագործեց, իր աղոթքները օգտագործեց։ Իմ տատիկը շատ հին հավատացյալ էր, շատ երկար, ես հիշում եմ, ես որ փոքր է ինձ տանում էլ ծառայությունների, որ ինչ ժամանակ հլը գախնի էր այդ ամեն ինչ, ու գիտեք, ես այնքան գոհ եմ Աստծուց, իմ տատիկս իմ կյանքում շատ-շատ ամարքարյաց է, ինքը շատ թորներ ուներ, բայց իմ հանդեպ, ես խոսում եմ իմ մայրիկիս տատիկի մասին, իմ մայրիկիս մոր մասին, բայց ինքը իմ հանդեպ ուներ ինչ-որ մի հատ յուրահատուկ, այն չէ, որ ինձ ոնց որ ասեց, ինքը բոլոր թորնիկներն էր սիրում, բայց իմ հանդեպ ինքը մի հատ յուրահատուկ մոտեցում ուներ, շատ յուրահատուկ, ամեն անգամ ինքը ինձ կբռներ, որ երեխեք եթե լինում են եղբայրներիս հետ խաղալու, բա ինքը ինձ բռնում, այսպես փաթաթվում էր ու իմ կյանքում ուժեղ բաներ էր ասում, նենց բաներ էր ասում, ես հասկանում եմ, որ ինքը մարգարյանում էր, ինքը նենց բարեր էր իմ կյանքում բաց թողում, ես մի երկու բար կարամ ասեմ ինչ էր ասում, մի բարից մեկ ասում եմ, որ դու մեծ Աստծո մարդ ես դառնալու, դա 82-3 թվերներ, 4 թիվներ, որ ես երեխա էի, ես ասում եմ, լավ տատիկ, բաց թող, գնում եմ վազելու, գնում ենք, այնտեղ հեծանիվ պիտի քշենք, ամեն անգամ ինքը ինձ բռնում ու փաթաթվում էր, ու ինձ այդպես բաներ էր ասում, ես Աստծո առաջ եմ ասում, ես հարցրել եմ մնացած թորնիկներին իրա, բոլորն էլ սիրում էր, բայց ոչ մեկ այդպես բան չի արել, միայն ինձ էր բռնում, ու ինքը իրա հավատքը, հավատքով բարեր էր բաց թողնում, ինքը իրա հավատքով, աղոթքով, հավատքը օգտագործեց, և ես ապաշխարեցի, Աստծո մոտ չկան թորներ, այն մարդը, որ ծնվել է Աստծուց, ինքը ունի հարաբերություն, ինքը ունի շփում,
Ինքը ապրում է մի խորություն, մի շատ խորություն, որ միայն դու կարաս ծնվել ունենալ հայտնություններ, եթե դու հանդիպել ես Տեր Հիսուս Քրիստոսին, որպես քեզ Տերու Փրկիչ։ Ժողովուրդ ջան, ես բոլորի համար վերջում կարոթեմ, այո։ Դու միայն կարող ես այդ ավելի քան, իդեք ռուսերեն սավակուպն ասիչ։ Դու պետք է լծվես, դու պետք է հանդիպես Հիսուսի հետ։ Ես Հիսուսին տեսել եմ։ Ես Հիսուսին տեսել եմ։ Ես Հիսուսին մի քանի անգամ եմ տեսել։ Ու փառք եմ տալի Տիրոջը, որ ինքը այս ոչնչին տվեց հնարավորություն իրան տեսնել։ Հասկանում եք, դուք պետք է հասկանաք, դա միակ կիրակի օրերը գնալ կամ չգիտեմ շաբաթվա մեջ գնալ եկեղեցի ձեռքեր բարձրացնել, փառաբանել Աստծուն կամ էլ մոմ վառել, դա չի որոշում քո ախտանակը։ Այո, դա շատ լավ բան է, որ դու անում ես, դա մոտիկացնում է քեզ, բայց քո ախտանակը դու պետք է հասկանաս, որ Աստված այն հարաբերությունը, որ դու ապրում ես Աստծու հետ, այդ սավակուտնստը, որ դու ապրում ես Աստծու հետ, դու մեկ մարմին ես դառնում, մեկ, այդ շփումը, այդ խոսքերը, այդ գուրգուրանքը Աստծու, որ դու վերցնում ես քո կյանք, ինքը քեզ տալիս է հավատք, որով հետև, հասկացեք, Աստծու խոսքն է հիմքը հավատքի, Աստծու խոսքն է հավատքի հիմքը։ Միգուցե իմ քուրը, իմ եղբայրը այսօր քո կյանքում պարտություններ կա, միգուցե քո առջևում Աստծու խոսքը շեղվել է, գնացել է հետին պլան, միգուցե դա այսպես է այսօր, ես խոսքն եմ քո համար, վերադարձիր, վերադարձիր տուն, վերադարձրու Աստծու խոսքը, թող լինի քո կյանքում համար առաջինը։ Այո, դու ապրել ես, հիշում ես այն օրերը, այն քաղցրությունը, այն ապաշխարությունը, հիշում ես, որ այն, որ ապաշխարել էր, որ վառվում էր օր ու գիշեր, ամեն տեղ Աստծու խոսքը էր խոսում, ի՞նչ եղավ քո հետ։ Չարախայթեց, չարաօգտագործեց իր խամաճիկներին, որ քեզ գցի, բայց ես բլավ խոսք ունեմ քո համար։ Եթե դու նայում ես այս օրեր եթերը, այս խոսքը քո համար է։ Տերը քեզ վերականգնում է, Տերը քեզ հիմա վերականգնում է, Տերը քեզ հիմա վերականգնում է, որովհետև հիշի, այն ծնունդը, որ դու ապրում ես, այն ծնունդը, այն ներքին ապրումը, այն ներքին վերստին ծնունդը, որ դու ապրում ես, դա Աստծու խոսքից է, դա Աստծու խոսքով է, դու դա վերցնում ես, դու դա ուտում ես, և դա դու կիրառում ես, ու դա այդ ծնունդը հենց ունես, ծնունդ չի, այդ ծնունդը կրկնիր իմ հետևից եղբայր, այ Տեր, որ մաների չէ, դա հանդիպումը, իսկ այդ հանդիպման ժամանակ Աստված քեզ շատ բան է փոխանցում, ոնց որ այդ հանդիպման ժամանակ իմ տատիկիս հետ, Աստված իմ տատիկիս միջոցով շատ բաներ էր փոխանցում, ինքը շատ մեծ բառեր էր ասում իմ կյանքում, չեմ ուզում հիմա բա ասեմ, որ չասեն հպարտությունը կամ ինչ-որ բաները, բայց մի բանը որ ասեցի ու նորից կգրեմ, դու մեծ Աստծո մարդ ես դառնալու, ու ասմ է դու ուրիշ ես, բոլորս ենք, այսօր խոսք ունեմ, այն ինչ որ իմ տատիկն է իմ կյանքում ասել, հիմա ես բաց եմ թողնում ձեր կյանքում, դուք բոլորդ ուրիշ եք, ոնց, նո, դա մարդապաշտություն չի, կոմնապաշտություն չի, չգիտեմ չի, դուք բոլորդ ուրիշ եք, որովհետև դուք ունեք վերստին ծնունդ, այո, ասա ես ունեմ վերստին ծնունդ, գրի ես ունեմ վերստին ծնունդ, դա մարգարեական ակտ է, որ դու պետք է անես, դա կոչվում է իմպակտի երևույթի, դու ունես վերստին ծնունդ, դու ապրել ես, հենց այդ վերստին ծնունդի ժամանակ վերստին ծնունդը չի կարա լինել հենց ծնենց,
հասկանում եք ծնունդը եւ դե ֆիզիկական ծննդի մասին եմ խոսում։ Կա ծնունդ, հասկանում ես, հիմա դե խորանում ենք, խորություն ենք ուզում գնանք այսօր։ Մարդուկին, որ իրար սիրում են, իրար հետ ունեն ամուսնանում են, իրար հետ միանում են, իրար հետ սիրում են, իրար հետ ապրում են, հասկանում ես, ու այդ սիրո ինչ ալնում, այդ հարաբերության մեջ ինչա ըլնում ծնունդ։ Ալնում ծնունդ, դե հիմա բռնի այդ խոսքը, որ ես ունեմ քո համար։ Հասկացի, որ դու ապրում ես վերստին ծնունդ, Աստծո խոսքը մտնում է քո մեջ։ Աստծո խոսքը հպվում է քո էության մեջ։ Քո էության հետ լցվում է։ Այն որ հիշում ես, որ արցունքները էր թափում, որ ապաշխարում էր, հիշում ես այդ խորությունը։ Հիշում ես դա։ Այդ արցունքները, որտեվ դու լցվար, դու ունեցար հպում Աստծո հետ։ Դու հպվեցիր Աստծո հետ։ Այնց Աստծո խոսքը հիշի։ Այն վերստին ծնունդը դու արդեն որ ունես, դու արդեն հաղթանակով ես ծնվել։ Հաղթանակով ես ծնվել։ Հաղթանակով, որով է այդ վերստուն ծնունդը դու չես կարա ունենաս, եթե դու չես հավատում Աստծո որդուն, եթե դու չես ընդունում Տեր Հիսուս Քրիստոսին որպես քեզ Տեր ու Փրկիչ, դու դա անհնարա չես կարող ունենալ, դա դու չես կարող ունենալ, դա անհնարա, բայց որ ունենում ես, հենց այդ վերստին ծնունդը խոսքը լցվում է քո հետ, Աստծո խոսքը։ Ու որտեղ որ Աստծո խոսքն է, Աստծո խոսքը հավատքի հիմքն է։ Ասմա, վերա ատ սլշենիա, ատ սլշենիա ատ սլովը բոժվա։ Հավատքը լսելուց է, իսկ լսելը Աստծո խոսքից է։ Եթե դու մարդու ես լսում, մարդու ես հավատում, եթե դու Աստծու ես լսում, կամ Աստծո խոսքն ես դու սնվում, դու իհարկե Աստծուն ես հավատում։ Ամեն, եթե ամեն գրի, ամեն։ Գրի ամեն։ Ինչ ա կատարում, ժողովուրդ ջան, իմ հարազատներ, տեսեք։ Տես, մեր մեջ արդեն հավատքը կա։ Էսի շատ մեծ բան։ Մենք արդեն ունենք, եթե հասկանում եք, մարդը չի կարա հավատք չունենալով ունենալ վերստին ծնունդ։ Դա անհնար է, բառից բնի իմաստով։ Դա անհնար է, մարդը չի կարող ունենալ վերստին ծնունդ, եթե չունենա հավատք։ Հասկանում եք, Հիսուսն ասում է մի բան, որ մենք պետք է հասկանանք, ասում է, լսեք, լսեք, ասում է, գոնե մանանեխի հատիկի չափ հավատք։ Մանանեխը ես իմ ձեռքը բռնել եմ, այնքան մանր սերմեր է, որ թափումա չես տինում ուրա։ Իսկ ամեն մարդ, լսեք, միգուցե դա քո համար հայտնություն է, ամեն մարդ, հիմա որ ես նայեմ այս ուղիղ եթերը ու գնայի, դու ունես ավելի շատ, քան թե մանանեխի հատիկի չափ հավատք։ Որովհետև քո հավատքը ավելի շատ է, որ դու ընդունեցիր Տեր Հիսուս Քրիստոսին որպես քեզ Տեր ու Փրկիչ։ Մանանեխի հատկով դու չէիր կարա բավարարվեիր, քեզ պետք էր լուրջ հավատք, ավելի մեծ, ավելի, ասենք հայերին ասեմ, չալաղաճ հավատք, լավ հավատք, մեստիկա, որ դու Հիսուսին ընդունեիր, որտեվ դա ուղեղով անհնար է բացատրել, ուղեղով անհնար է բացատրել, որ դու մեկին չես տեսե, մեկին հետ չունես զրույց, բայց դու իրան հավատում ես։ Դա ուղեղի դաշտը զիջում է հոգու դաշտին։ Այո, ուղեղի դաշտը ամբողջությամբ զիջում է հոգու դաշտին։ Դա ավելի վերն, վերին, ավելի մեծը, քան թե մանանեխի հատիկ։ Դրա համար Հիսուսը ինքան է պարզացնում, բայց մենք կար չգիտեմ ինչու այնքան բարդ ենք այս ամեն ինչը տեսնում, ինքը այնքան է հասարակացնում, այնքան է հեշտացնում, բայց դե արի մի տես, մենք այնքան մեծ ենք տեսնում ու բարդ ենք տեսնում։ Ինքը ասում է, գոնե մանանեխի չափ հավատք ունեցիր, գոնե
Ժողովուրդ ջան, առնացեք։ Մենք ավելի քան թե մանանեխի հատիկի չափ հավատք ունենք։ Բայց չար ամեն ինչ անում ա։ Ինքը որ միտեղ համակերպվում ա, որ դու ունեցար վերստին ծնունդ, բայց ինքը ամեն ինչ անում ա, որ դու չիմանաս ամենակարևորը, որ քո վերստին ծնունդի առիթը Հիսուսի թափած այրունն ա, որ քո վերստին ծնունդի առիթը հավատալն ա Տեր Հիսուս Քրիստոսին, ու այդ խոսքը քո մեջը ապրում։ Եթե Աստծո խոսքը քո մեջը, ուրեմն դու ունես հավատք, դրա համար Սատանան ամեն ինչ անում, որ քեզ պարալիզացնի, քեզ լիկվիդացնի հավատքի դաշտից։ Ինչի միջոցով, ո՞ւ միջոցով, կրոնականների, այն մոտիկների, ուղարկեց մորը, եղբորը, քրոջը, Հիսուս, Հիսուս, մամալդ, քուրիկդ, եղբայրներդ այստեղ են, որտեղ միտեղ ասում ա, մտածում են Հիսուսը խենթացել ա, գնան բռնեն տուն բերեն։ Այո, այո, կան քո կյանքում, որ կլնեն քո մոտիկները, բայց մի նայիր որպես իրանց թշնամի, դա հենց եթե դու նայես թշնամի, դու կկործնաս քո դիրքը, քո իրավիճակը ու քո հարազատներին։ Ինքը ասաց, ով ա իմ մայրիկը, ով են իմ եղբայրները, ով են իմ քույրերը, նրանք, ով որ լսում են Աստծո խոսքը։ Բայց ինքը վերջում հերավ դիմավորեց իրանց տսրուցեց ու ամեն ինչ դրեց իրա տեղը։ Տոյս կլինի մի պա, որ կարող ա դու հիմա, հենց այն հիմա ինչ որ ես ասում եմ, այդ խոսքը քեզ ա հենց վերաբերում, այդ մարգարեական խոսքը, որ հիմա դու այդ իրավիճակում ես, որ դու ծեծվում, ջարդվում, հալացվում ես քո հարազատների կողմից, կլինի մի պա, հիշի, հավատքդ չթողնես, շարնակի պայքարել։ Ես մի հատ խոսք եմ ասում, ես գիտեմ ինչ եմ ասում, այդ իրավիճակը քեզ ավելի ուժեղ սարքելու, դու ավելի կլինես ամուր, հիշի այդ խոսքը, այս խոսքս հիշի, դու ավելի ամուր կլինես, որտեվ կա իրավիճակ, որ չարը ուզում ա օգտագործի քո հարազատին, որ կանգնացնի քո ծառայությունը։ Հալո, դու այստեղ ես, ամեն, գրի ամեն, ինքը ամեն ինչ անում ա, որ քո հարազատ ուն ամենամոտիկ հարազատի, որ սիրտը բացել ես մի հազար անգամ մոտա, որ քեզ խփի, պարալիզացնի։ Հիսուս այդ հարցը լուծեց, կլինեն ուրիշ տեսակի մարդիկ, կրոնականներ, իրանք էլ չեն հասկանա, որ ամեն ինչ կանեն, որ քեզ կայնացնի քո ծառայությունը։ Ասա Հիսուս, Հիսուսի մեկ, ասա մի հատ ես, մենք տեսնենք, այդ ինչ իշխանությունով ես այս ամեն ինչը անում, ինչ էր կրոնականների պայքարը, մեռած կրոնականների պայքարը, գիտեք, մեռած էր, մեռած էր։ Բերեք մի հատ բան ցույց տամ, որ կրոնը ավելի շուտ կար, այդ կրոնականությունը, մի հատ սենց վարպահ ցույց տամ, վարպահ, որ ձեզի շատ դա կտպավորեցնի։ Գիտեք, Հիսուսի ժամանակ, որ Հիսուսը եկավ, այնտեղ չկար տաճարում, չկար տապանակը, ոչ տապանակը, ոչ քարերը, ոչ մի բան չկար, անհայտացել էր, գողացել էին, թե անհայտացել էր, մի խոսքով չկար։ Գիտեք, չկա տապանակ, չկա ուխտ։ Այսօր շատերը եկեղեցի են գնում, բայց այնտեղ տապանակ չկա, այնտեղ կա միայն օրենք, կրոնականություն, ձևական, ցույց տալ, շպտալ, որ իրանք աստվածավախ են, բայց կործրել են բունի մաստ, առաջի սերը, առաջի սերը, կործրել են բունի մաստ։ Այսօր մեր տապանակը գիտեք ով ա,
Հիսուսն է։ Բայց եթե չունենք առաջի սեր, դապանակել չունենք։ Իրանք Հիսուսի ժամանակ, իրանք տարին մի անգամ գիտենք, որ քահանան մտնում էր սուրբերի սուրբը, սրբոցը, ինչ էր անում, զոհ էր բերում։ Գիտեք, դա Աստվածաշնչում չկա գրած, դա հրեաների գրքում է։ Գիտեք, այնտեղ գրած է իրանց գրքում, որ իրանք կապում էին մի շնոր քահանայի ոտքից։ Մտնում էր, եթե երբ որ մտնում էր սուրբերի սրբոցը, հանկարծ եթե այդ քահանան մաքուր չէր լինում, մեղքեր ինչ-որ կամ լավ մաքրված չէր լինում, ինքը կարող է տեղում մնար, ընկներ սրբերի սրբոցը, որտեղ ոչ մի կեղտոտ բան, ոչ մի մեղք չէր կարա լիներ Տիրոջ ներկայության մեջ, որտեղ Տերը սուրբ է։ Ու այդ շնորը, որ կապած էր ոտքին, եթե երկար էր մնում, քաշում էին, հանում էին այնտեղից։ Բայց Հիսուսի ժամանակ իրանք նույն բանն էին անում, մի նույն բանն էին անում։ Աստծուն էին ծառայում, կարծես թե, Աստծուն էին ծառայում, տարին մի անգամ ողջակեզ էին անում, սուրբերի սուրբը քահանան մտնում էր, բայց այնտեղ չկար ուխտի տապանակ։ Հարց դուր քեզ, արդյոք քո ուխտի տապանակը տեղում է, թե դու կրոնագիտությամբ ես զբաղված, որ մարդկանց հաճո լինես, որ մարդկանց հաճեցնես։ Հարց դուր քեզ, արդյոք քո տապանակը տեղում է, արդյոք դու քրիստոնյա ես, առաջի սիրով լցված, թե ձևաբանությամբ։ Կրոնը այնտեղից արդեն կար, մտնում էին, բայց տապանակը չկար։ Հիշի, չկա տապանակ, չկա ուխտ։ Հիշի, չկա առաջի սեր։ Չկա Հիսուս։ Ասում է, ես կգամ հայտնության մեջ և կպսխեմ քեզ իմ բերանից։ Ինչու այդպես ասում։ Այն մարդը, որ իրան համարում է քրիստոնյա, չունի առաջի սեր, չի վառվում, ինք իրան արդեն պսխելա, դրա համար այսօր պետք է վերանայենք այս ամեն ինչ, վերանայենք մեր կյանքում, ով ենք և ուր ենք գնում։ Հասկանում եք, ժողովուրդ ջան, կրոնը այն ժամանակից կար, Հիսուսի ժամանակից։ Դրա համար այսօր շատ կարևոր է, որ մենք հասկանանք, շատ կարևոր է, որ մենք հասկանանք, մեր հավատքն է հաղթում ամեն տեսակ պրոբլեմի։ Մեր հավատքը, ոչ թե լացուկոցը, ոչ թե մարդկանցից նեղանալը։ Դոյս կան մարդիկ, որ քո կողա, ոնց որ Հիսուսի, չարը ամեն ինչ կանի, որ պարալիզացնի քո կանչը, դա քո բարեկամներն են, մոտիկները, հարազատները։ Կան մարդիկ, որ կլինեն, դա կրոնականներն են, որ ամեն ինչ կանեն, որ կանգնացնեն քո կանչը։ Ասում է, վայ դրանց, ինչ ասում, իրանք չեն մտնում, ուրիշներին էլ չեն թողնում, ավելի լավ էր քարը կապեն ու իրանք ծովը գցեն։ Այո, այո, դու լավ ես հասկանում, ես ինչ եմ ասում, շատ լավ, զգուշ մնա, զգուշ։ Դրա համար շատ կարևոր է, շատ կարևոր է, որ հասկանանք, ու կլինեն էտապներ, որ ամեն ձևի, դա կլինի աշխատանքի վայրում, դա կլինի ուրիշ մի տեղ, որ ամեն ձևի չարը կօգտագործի իրավիճակը, որ քեզ կանգնեցնի։ Բայց դու հիշի, քո մեջ կա ինչ հավատք, ու մենք հավատքով ենք հաղթում չարին, մենք
հավատքով ենք հաղթում իրավիճակներին, մենք հավատքով ենք հաղթում ամեն տեսակ եկած խոչընդոտ, թե կրոնականների կողմից, թե հարազատ, թե հեռու, թե մոտիկ, թե աշխատանքի վայր, որտեղ ուզում ես լինի, որտեղ այստեղ ասում է 5-4-ը, որ նրանք, ով որ ծնվել են Աստծուց, նրանք հաղթել են աշխարհին, նրանք հաղթել են իրավիճակներին, նրանք հաղթել են, հասկանում ես, ու ինչն է հաղթում աշխարհին, մեր հավատքը, մեր հավատքը, եթե այսօր դու շեղվել ես, Աստծու խոսքից թեքվել ես, եթե քո տեսադաշտը եկել են մարդիկ, իրավիճակներ, նրանք ես կխեղդեն, Դավթին Սատանան դեմ տվեց Գողիաթին, բայց մինչև Գողիաթին հասնելը, Սատանան ուզում էր Դավթին պարալիզացնել, ու միջոցով, ու միջոցով, եղբորներ, հարազատներ, հարազատները միշտ թեմայի մեջ են, բայց ես չեմ ուզում, որ դուք վատնայիք, ամեն իրավիճակ քեզ կբերի հաղթության, Դավիթը մեծ սիրտ ուներ, ինքը ուտելիք տարավ իր եղբոր, վերադարձավ, գիտիք ինչ, ազգային հերոս, այս խոսքը քո համար է, այսօր ես պետք է աղոթեմ քո համար, որ դու վերադառնաս ավելի քան թե ազգային հերոս, Հիսուս Քրիստոսի անունով, ազգային հերոս քո կյանքի համար, ազգային հերոս, ազգային հերոս, հասկանում եք, Դավիթը չնայեց իր վիճակներին, Դավիթը չնայեց իր եղբորը, չնայեց, որ թագավորներ էր ասում, միգուցե պետք չի, Դավիթը չնայեց, հելավ, այո, ինչքան ժամանակ էլ է քո կյանքում, դա կլնի, որ մեկից մի քիչ գոնե բադյաշկա է սպասը, օգնություն, բայց դա էլ չէ ստացել, կարելի էր եղբայրներն ասեն, Դավիթ ջան, լավ, մենք քո հետ ենք, աղոթում ենք համար, չէ, չէ, ոչ, ինչ էին անում, ինչ էին անում, Դավթին, իրանց կարճ խելքով հանդիմանում էին, պատկերացնում եք, եթե Դավիթը թուլաներ ու ունգներ, պատկերացնում ես, եթե դու այսօր հիմա շարնակես թուլացած ու ունգած, լսի, խոսք ունեմ քո համար, դու իրավունք չունես ընկնելու, քո միջոցով ամբողջ ազգը կարա փրկվի, ոնց որ Դավիթի միջոցով ամբողջ Իսրայելի ժողովուրդը, եթե մեկը դուրս է տալի ամբազ-ամբազ, եթե մեկը քո դեմ բաները դուրս տալի, իսկի չել ուղեղի աբրոտները շատ էլ չի աշխատում, դա չի նշանակում, որ դու պետք է ինչ անես, թուլանաս, եթե մեկը քեզ ասում աշխատանքի տեղը կամ վիրավորում է, ինչ-որ մի բան ասում, չի աշխատում ուղեղը, դա չի նշանակում, որ դու պետք է թողնես քո աշխատանքը, եթե մեկը քեզ ասում է, դու չես կարողանալ քո գործը բացես, քո գործը ունենալ, դա չի նշանակում, որ դու պետք է կոտրվես, եթե մեկը քեզ ասում է, չի, կարևոր չի, ով, ընդհանրապես, եթե մեկը քեզ մի բան ասում, լսի, շարնակի Դավիթ, մի նայի, ես գիտեմ, ստեղ մարդիկ կան, որ շատերը կոտրված են, շատերը կոտրված են, ես խոսքը հենց քեզ եմ մաղում, մի նայի, փառք Աստծո, որտեվ Դավիթը, գիտեք ինչ ուներ, ինչն էր Դավիթի գաղտնիքը, ինքը ուներ կենդանի շփում Աստծո հետ, այդ շփումը, գիհիշի, կենդանի շփումը, այդ շփումը երբեք չի թողնի, որ դու կոտրվես, երբեք, բայց եթե դու չունես կենդանի շփումը, առաջի հարվածին քեզ կջարդեն, ինչ արեց Դավիթը, ինչ արեց, եղբայրները խոսում են,
Եղեցի չեղած, բանի տեղ չդրեց։ Թեքվա վայոսկո։ Ինքը չնեղացավ։ Դու պետք չնեղանաս։ Թե քեզ մոտիկա վիրավորում, թե քեզ հերոյա վիրավորում։ Դու պետք չվիրավորվես։ Եթե վիրավորվում ես, հիշի։ Ուրեմն Աստծո խոսքը բավական չի քո մեջ։ Աստծո խոսքը բավական չի։ Ոչինչ, եղբայրս, Աստծո խոսքն ասում արդարը 7 անգամ կանգնի, 7 անգամ կբարձրացնի։ Ու այսօր քո բարձրացման օրն է։ Այսօր քո բարձրացման օրն է։ Հալելույա, այո, այո։ Դեր օգտագործում եմ շրթունքները, որ ասի, ես քեզ սիրում եմ, ու ես քեզ բարձրացնում եմ։ Մուչը դու ընկած ես ինչ-որ բաների պատճառով։ Գիտեք, ինչն է ավելի վտանգավոր։ Անկած չլինելը, անկածի վիճակը փոփոխական կարա լինի։ Ամենավտանգավորը, որ դու չես ուզում, անկածը տեղից վեր կենաս։ Այս է վտանգավոր։ Դրա համար Հիսուս Քրիստոսի անունով ասում, եթե դու անկած ես, դու պետք է վեր կանգնես, ոտքի պետք է կանգնես։ Ամեն, դա քո օրն է, այսօր սա քո օրն է։ Ամեն, Փառք Աստծո Դավիթների համար։ Ու մի Դավիթ էլ դու ես քո տան համար, մի Դավիթ էլ դու ես քո ցեղի համար, մի Դավիթ էլ դու ես քո ազգի համար, այո, այո, Դավիթ ջան, կամ Դավթուի, ինքը չլսեց, ինքը գնաց Գողիաթի դեմ, ու Գողիաթը, իր յողբոր պրոբլեմը համեմատած Գողիաթի հետ, դա ոչինչ չէ։ Այն պրոբլեմները, որ դու ունես քո մոտիկների կամ քո հերոների հետ, դա կլինի մի օր ոչինչ։ Հիշի այդ խոսքս, լավ հիշի այդ խոսքս։ Ինքը դուրս եկավ Գողիաթի դեմ, ու ոչ մի բան չկար, որ ինքը կարար պարծենել, ասել, ես կարամ հաղթեմ քեզ ֆիզիկապես, ոչ մի բան։ Բայց ինքը օգտագործեց ամենամեծ բանը, ու այսօր դու պետք է օգտագործես ամենամեծ բանը, ինչը հավատքդ։ Հավատք, դու հավատքը ստացել ես ոչ թե մարդուց, այլ Աստծուց, Աստծու խոսքով։ Դու գիտես ինչ եմ այստեղ կատարվում, խոսք, հավատքը լսելուց է, հավատքը խոսքից է, իսկ խոսքն ու լսելը գալիս է Աստծու, գնենք, իսկ լսելը գալիս է Աստծու խոսքից, հավատքը քո մեջը, դու հասկանում ես, ու ավելի քան, քո մեջ ավելի շատ է, քան թե մանանեխի հատիկը, այո, Հիսուսը 12 տարեկան էր, հիշում եք, որ ծնողները թողել էին տաճարում, հետ են գալի, ասում ես ինչ արի դու մեզ հետ, Հիսուսն ասում, բայց ես ինչ արի ձեզ հետ, դուք չգիտեք, որ ես իմ հոր տունն եմ, դուք չգիտեք, Հիսուսը ոչ մի ժամանակ չի կոտրվել, ինչ իրավիճակել, ոչ մի ժամանակ, դաժե որ խաչի վրա էր, ինչ ասես ասում էի, ինքը վերջում ասաց, հայր, ներիր, չեն հասկանում ինչ են անում, Փառք Հիսուսին, ու Դավիթը դուրս եկավ Գողիաթի դեմ, ինչով, հավատքով, այսօր ես կաղոթեմ քո համար, դու պետք է դուրս գաս քո Գողիաթի կամ Գողիաթների դեմ, հերիք փախնես, հերիք վախենաս, փախկվես, դուրս արի Տեր Հիսուս Քրիստոսյանով, հավատքով, առ Աստված, ամեն, հալելույա։
Եվ ամեն ծնվածը, այն որ ծնվածը Աստծուց, ինքը հաղթում է աշխարհին։ Եվ այն հավատքը, որ քո մեջ է, այդ հավատքով դու հաղթում ես աշխարհին։ Այդ հավատքով դու հաղթում ես աշխարհին։ Ձեռքերդ վեր բարձրացրու, Հայր Աստված, աղոթում եմ հիմա։ Աղոթում ամեն մեկի համար։ Ամեն մեկի համար։ Кто-то смотрит искренне, кто-то притворно. Բոլորի համար եմ աղոթում։ Բոլորի համար, Տեր։ Խնդրում եմ, Տեր։ Թափտուր, թափտուր այն իրավիճակների մեջ, որ ինքը կանգնած է կամ ընկած է, թափտուր, Տեր, թող իրա հավատքը հենց հիմա, Տեր ջան, հավատքը, հավատքը իրա, բուժվի, վերականգնվի, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, բաց եմ թողնում տիրոջ բարերը, տիրոջ բարերը, վերկաց, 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 ոնց որ Ղազարոսին ասաց, դուրս արի Ղազարոս, ասեմ դուրս արի, այն իրավիճակը, որ քեզ թաղել է, այն իրավիճակը, որ քեզ պահում է, այն իրավիճակը ամեն ինչ անում է, որ քեզնից Սմիրդից հոտ գա, ես ասում Հիսուսի անունով դուրս արի, դուրս արի, թող քո հավատքը հիմա կյանք ստանա, Տեր Հիսուս Քրիստոսի անունով դու արդեն ուն ապրել ես, ունես վերստին ծնունդ, դու արդեն ծնվել ես, դու ունես մեծ, մեծ հավատք, ու չարա ամեն ինչ արելա, որ պարալիզացնի քո հավատքը, հա մենք բոլորս մտածում ենք քրիստոնյա ենք, գնանք այնտեղ լավ կլինի, նո, մեր լավ լինելը սկսում է այստեղից, մեր լավ լինելը սկսում է այստեղից, մեր լավ լինելը այնտեղից չի սկսում, Հիսուսը այստեղից լուծեց պրոբլեմը, Հիսուսը այս խաչի վրա լուծեց պրոբլեմը, Հիսուսը այստեղ լուծեց պրոբլեմը, ու Տեր Հիսուս Քրիստոսի անունով ասում եմ, որ դու վերցնես այն այրան ուժը, որ թափել է քո համար, այն այրան ուժը, որ թափել է քո մեղքերի համար, որ դու այստեղից պետք է ցույց տաս քո հաղթանակը, ոչ թե գնաս այնտեղ լավ կլինի մի օր, եթե լավ լինի, Հիսուս ասում է, ես ձեզ կսպասեմ, դուք ստե մեռեք, ես ձեզ ընդեկը վերցնեմ, նո, Հիսուսը եկավ այստեղ լուծեց քո պրոբլեմը խաչի վրա, հասկանում ես, մի համաձայնվի, մի համակերպվի չարի ստերին, մի համակերպվի իրավիճակներին, թե կոկտագործի մոտիկ, հեռու, մի համակերպվի իմ քույր, իմ եղբայր, մի համակերպվիր, մի համակերպվիր, մի համակերպվիր, մի համակերպվիր, Հիսուս Քրիստոսի անունով, ասա ես չեմ համակերպվում, գրի, ասա ոչ, ես չեմ համակերպվում, ես չեմ համակերպվում, հիսի, եթե մեկը քեզ կասի, որ ընտեղ միայն լավ կլինի, դա սուտա, դա դժողքից եկած սուտա, քո լավը սկսում է այստեղից, եթե դա այդպես չի, Հիսուսը պետք է չգար այստեղ, այստեղ չգար ու այստեղ այնին չթափեր քո համար, Հիսուսը այստեղից քո համար հոգ տարավ, ես այսօր մի հարց եմ ուզում տամ, ասում է ինքը մռնչացող առույցների պես, առույցի պես պտտվում է, որ մեկին մանգա կուլտա, լսի, լսի, մարդիկ կրոնը ցույց է տալիս, մռնչացող առույցի պես փախեք, փախկվեք, զակատ արեք ձմեռը, մարդ ես կարող է հանգարց մի բան լինի, հասկանում ես, ինքը եթե սենց առույց էր, ինքը առույց չի, Սատանան ինքը առույց չի, ինքը մռնչացող առույցի պես է անում, ինքը իմիտացիա է անում Հուդայի առույցին, բայց ինքը մի հատ մուկ է, որ հետևից գրամոֆոն է ման տալի, որ գորվա պի-պի-պի, ընդեղ մեծ ձենը տալի, ինքը առույց չի, չարի էությունը առույցի էություն չի, այն էությունը, որ քո մեջ է, ինքն է առույցը, մեր Տեր Հիսուս Քրիստոսնա Հուդայի առույցը, բա եթե ինք հետքան ուժեղա, բա ընչի անգած մանգալի, ինքը ամեն մեկին լուբո ինքը պտի հոշոտեր, կենրեք պտի ասեմ, բանը բողկա, թե պամիդորա, չի կարա, թե դուխը չի հերիքում,
Եթե ինքը առույցեր, ինքը պետք է բոլոր ով գալիս է դեմը հոշոտել, որտեղ ինքը չի կարա հոշոտի։ Ինքը հոշոտում է միայն նրանց, ովքեր թույլ են, ովքեր թույլացել են, ովքեր Հիսուս չեն ընդունել։ Կամ էլ ընդունել են, ապրում են երկու կյանքով։ Այո, այո, երկու կյանքով, մեղքի ու սրբության հետ խաղեր են անում։ Զգուշ մնացեք, եթե դու ապրում ես երկու կյանքով, քեզ պետք է կանգնել, կանգնի ու հենց հիմա ապաշխարի։ Ասա Տեր Հիսուս, ներողություն եմ խնդրում, եթե դու երկու կյանքով ես ապրում, եթե դու վախենում ես, ցույց տաս, որ դու հավատք ունես, եթե դու ինչ-որ մի տեղ ամաչում ես, ներողություն խնդրի Տեր Հիսուսից, ասա Տեր, ուշ տուր ինձ, որ կարողանամ չամաչել։ Գիտեք, իմ կյանքում էլ այդ պահեր, ես ամաչել եմ արտահայտվում, որ ես քրիստոնյա եմ, մենակ դու չես տենց եղել, այո եղել, այո, այո, դու լավ լսեցիր, որտև դու հիմա ես աղոտքից հետո պտի լնես եղել, Տեր Հիսուս Քրիստոսով, մի օր եկա Աստծո առաջ, պրոստը փշրվեցի, ասի Տեր, ներիր, ես գիտեմ կարող իմ հավատքի հետ կան ուժեղ չի, ուշ տուր ինձ, ուշ տուր իմ հավատքի, որ ես կարողանամ չամաչել, որ ես քրիստոնյա եմ, Տեր ինձ ուշ տվեց, Տեր է լսում արդարի աղոտքը, Տեր է լսում այն զավակի աղոտքը, մի գուցե դու շատ բաներ ես արել, նո, փշրվի Աստծո առաջ, պրոստը փշրվի, ասա Տեր ինձ ուշ տուր, Հիսուս Քրիստոսի անունով աղոթում եմ հենց հիմա քո համար, ձեռքերդ վեր, Տեր ուշ տուր այն մարդկանց, որ ամաչում են, որ ցույց տան իրանց հավատքը, որ իրանք հավատում են Աստծուն, Տեր աղոթում եմ այն մարդկանց համար, Հիսուս Քրիստոսի անունով, ցույց տուր նրան, Տեր ջան, ուշ տուր, ցույց տուր, օգնիր Տեր, օգնիր ամեն մեկին, ամեն մեկին, այն մարդկանց հիմա, որ կարիքավոր են, որ վիճակ չունեն, Տեր ես կանչում եմ Տեր, Տեր Աստված, Տեր Աստված, Էլ Շադայ, Էլոհիմ, Ադոնայ, Ռաֆա, Էլի, Նիսի, նրանք սաղ տիտուլներն են Աստծու, կանչում եմ Տիրոջ լիությունը քո կյանքում, Տիրոջ բժշկությունը, Տիրոջ պատասխանները, Տեր այցելի այն մարդկանց, միգուցե լքված են, ծեցված են, ջարդած, կրոնից սուզված են, կրոնի կողմից, մարդկանց կողմից լքված են, Տեր այցելի ամեն մեկի վրա, Տեր Հիսուս Քրիստոսի անունով այցելիր Տեր, այցելիր, դիպչիր ամեն մեկին Տեր, Տեր թող Տիրոջ գերբնական ուժը, գերբնական ձեռքը հիմա որտեղ որ դու կաս, բժշկող ձեռքը, ներկայությունը հենց հիմա թող հվի քեզ, քո հոգուն, քո սրտին, քո մարմնին, հիմա որտեղ որ դու պրոբլեմ ունես, հիվանդ ես, ինչ-որ բան կա, ձեռքի դիր այնտեղ, հենց հիմա, Տեր Հիսուս Քրիստոսի անունով կանչում եմ Տիրոջ բժշկությունը, ակտիվացնում եմ Տիրոջ բժշկությունը քո կյանքում, Տիրոջ բժշկությունը քո ընտանիքում, Տիրոջ բժշկությունը որևէ այն մոտիկ մարդու, որ դու հիմա խնդրում ես, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, վերցրու քո բժշկությունը, վերցրու քո բժշկությունը, մարդ կա, որ հոգսերի մեջ է, հոգսը խեղտել է, տեսնում եմ, ասես մարդը, դուզում, գիտես քեզ չերեմ, ընդհանց հոգսը ծածկել է, թող քանդվի հիմա այդ հոգսը, թող քանդվի այն ուժը, որ դևել է քեզ, քեզ դու աշխատում ես, ասեմ, որ ավելի լավ հասկանաս ու մասին է խոսքը, դու աշխատում ես, գիտես, ոնց որ ծակ պորտմանի համար աշխատես, ինչ ջրի պես գալիս է, բայց ոչ մի բան չի մնում, Հիսուս ողորմա, Հիսուս թող հենց հիմա Տիրոջ դռները, Տիրոջ ձեռքը փակի, փակվի, փակի, որ չարը չկարանա գողանա, Տեր ջան, այս եղբոր ձեռքից չարը չկարանա գողանա, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր ջան, աղոթում եմ, Տեր ջան, այն մարդկանց համար, որ տրտմած են, այն մարդկանց համար, որ կորցրել են հավատքը, աղոթում եմ, թող գա հենց հիմա ձեռքը դիր գլխիդ վրա, հենց հիմա, Տեր ջան, քո հրաշքը թող վերականգնվի, թող հարությանը իրանց հավատքը, թող վերականգնվի, Տեր, այս խոսքը թող հենց հիմա դիպ չի բուժի նրանց, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տեր Հիսուս Քրիստոսի անունով կանչում եմ, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տեր Հիսուս Քրիստոսի անունով կանչում եմ քո բժշկությունը, կանչում եմ քո ներկայությունը, կանչում եմ քո սերը, հենց հիմա վերցրու քո պատասխանները, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տեր Հիսուս Քրիստոսի անունով կանչում եմ, Տեր ջան, Հիսուս Քրիստոսի անունով, մի հատ գյուղից մարդու եմ տեսնում,
ինչ որ մեկի ինչ որ մի գործարք ես ուզում անես, չեմ իմանում, հող ես ուզում վաճառես, թե ինչ որ մի բան ես ուզում վաճառես, խնդրում եմ, մի արա, դա շուտ է, մի արա, դա ինչ որ բան եմ տեսնում, այդ կարող է կատարվի, բայց այդ գումարները դու չես կարող վայելես, ինչ որ պրոբլեմա լինելու, մի արա, պահի մեկ ամիս հետո կանգնեցրու, մեկ ամիս հետո մի վախեցի, հանգարց կուլ չգնաս այդ սիտուացիային, մի վախեցի, Տերը քեզ հիմա զգուշացնում է, մի վախեցի, ասա մեկ ամիս հետո, մեկ ամիս հետո, որտեղ ինչ որ բաներ եմ տեսնում հիմա, որ դա կարա ազդի, հետո այդ գումարները դու չես կարող վայելել, ինչ որ չարա բաներ անում քո տանդեմ, Հիսուսյանն ով աղոթում եմ այդ ընտանիքի համար, տեսնում դու աշխատող մարդ ես, տեսնում քո ձեռքերը, դու ամեն անգամ աշխատանքի մեջ ես, դու ամեն ինչ անես, որ Տեր պահի պահպանի, Տեր պահի պահպանի, թող կասկածամտությունը վախը գնա իրենց տան վրայից, Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսյանով, ինչ որ թուղթ ու գիր, ինչ որ բան, քանդում եմ, ինչ որ գտել եք, քանդում եմ ձեր տան վրայից, քանդում եմ ձեր կյանքից, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուսի մի Տիր արյունը մաքրում ամբողջ գերդաստանը, Տեր կանչում եմ քո բժշկությունը, քո վերականգնումը ու դնում եմ քո օրեշտակներին այդ ընտանիքին, այդ ընտանիքի չորս բոլորը, Տեր պահի պահպանի, թող վայելեն, օրհնվեն ու վկայեն քո անունը, թող փառաբորվի նրանց կյանքում, Տեր ջան, աղոթում եմ այն մարդկանց համար, կան մարդիկ, որ այստեղ ամուսնացած չեն, հենց հիմա աղոթում եմ թե կին, թե տղամարդ, Տեր աղոթում եմ Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, թող ամեն մեկը գտնի իր կեսը, Տեր, հրաշքներ, թող դռներ բացվի այս տարի, որ ամեն մեկը ամուսնանա Հիսուս Քրիստոսի անունով վերցրու միգուցե դա քո աղջիկն է, քո թոռնիկն է, քո բարեկամն է, քո տղան է, հորողբոր տղան է, ով է, հենց հիմա ասա ես վերցնում եմ իր համար, Տեր Հիսուս, որ ինքը հանդիպի ճիշտ մարդու, իր կողակիցի ճիշտ կողակից, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ես հիմա ասում եմ, պրոստը ակտիվացնում եմ, որ դու հանդիպես Աստծուց, Աստծուց եկած ամուսին, Աստծուց եկած այն տղամարդուն, Աստծուց եկած այն կնոջը, որ դու սպասում ես Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով, աղոթում եմ այն մարդկանց համար, որ դժվարանում են, չեն կարողանում երեխա ունենալ, չբերության հետ ինչ որ պրոբլեմ կա, չբերությունը, Հիսուս Քրիստոսի անունով թե փող քո սուրբ կրակը վառի, ամեն խոչընդոտ, Տեր, եթե մեկ ինչ որ պրոբլեմ ունի մարմնի հետ կապված, Տեր, թող քո բժշկությունը հենց հիմա իջնի իր վրա, ինչ որ ներքին օրգանների հետ պրոբլեմ ունի, թող քո բժշկությունը իջնի Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով, եթե ինչ որ հոգևոր պրոբլեմներ կան, թող հենց հիմա քանդվեն Հիսուս Քրիստոսի անունով, եթե ինչ որ թղթերի, անեծքների, կախարդության պրոբլեմներ, հետևանքներ կա, թող քանդվեն Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով, մի կին եմ տեսնում, որ դու լացում ես քո երեխու համար, ինքը թմրանյութ բաներ է օգտագործում, Տեր Հիսուս, հիմա մի լացի, ձեռքերդ վեր բարձրացրած, Տեր Հիսուս, ես խնդրում եմ, քո թո իմ տղան ազատ ագրվի հիմա, քո գերբնական ուժը, հիմա որտեղ որ կանգնած է քո տղան, թող ապրի Տեր Հիսուս Քրիստոսի ներկայությունը, թող Տերը դիպչի իրան, Հիսուս Քրիստոսյանով, Տեր, ողորմա այս կնոջը, ողորմա այս կնոջը, Տեր ջան, ողորմա, Տեր, թող իր տեղան դուրս գա այդ ծուղակից, Տեր Հիսուս Քրիստոսյանով կանչում Տիրոջ գերբնական բժշկությունը, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ես տեսնում եմ միկին լացում է, որտեղ իր տղամարդն ու դուրը բացած ուզում է գնա տնից, ու գիտես ձեր միջև ինչ որ մի կին կա, այլ ազգի կին կա, ինքը ամեն ինչ անում է, որ քաշում է, ոնց որ քո տղամարդը անգելա իր, ոնց ասեմ, իր ազդեցության տակ, դա ազդեցություն, դա հոգու ազդեցության տակ է, ու դու ամեն ինչ անում ես, չի ստացում, հենց հիմա ծունկի արա, աղոթեն, Տեր Հիսուս, խնդրում ենք այն ուժը, այդ չարը, կատորը վլիայդ նա այդ չլավեկը, Գասպոտ, պուստ ռազրուշայցը պրյամը սիչաս վա, իմ Հիսուս Հրիստա, Հիսուս Քրիստոսի անով թող կանդվի հենց հիմա, թող կանդվի այդ ազդեցությունը այդ կնոջ կողմից, թող կանդվի, ու ասում եմ այդ տունը պետք է չկանդվի, Հիսուս Քրիստոսի անով, բայց այդ սատանայիկի կապանքները պետք է կանդվեն, հենց հիմա Տեր, թող զզվանգ այդ մարտաղամարթում վրա, թող զզվանգ այդ մարթու մեջ զզվանգ դեպի այդ կեղտոտ կնոջ հանդեպ, այդ որ մեղքի մեջ է քաշում, թող քանդվեն ու այդ կինն էլ թող ապաշխարի, հեռու մնա Տեր, կանչում եմ աստվածավախությունը նրանց վրա, որ Տեր այս մարթը թողնի եւ իր տանը միաբանվի, իր տանը միանա, իր կնոջը Տեր, Հիսուս Քրիստոս, Հիսուս Քրիստոս, Հիսուս Քրիստոս, Հիսուս Քրիստոս, լսի, եթե քո ամուսինը տուն եկա, ոչ մի բան միասա, ես գիտեմ դու շատ բան ունես ասելու, բայց ոչ մի բան միասա, ոչ մի բան միասա, ոչ մի բան, ընդհանրապես սիրով ընդունի, Տեր Հիսուս քո գերմնական ուժը, Տեր Հիսուս քո գերմնական ուժը, մի աղջիկ եմ տեսնում քո կյանքում, դու գիտես խափվածության մեջ ես, դու խափվածության մեջ ես,
ու դու քո կյանքում շատ ուզում ես ամուսնանաս, բայց չես կարողանում ամուսնանալ, որովհետև չարը քեզ խափել է, քո մոջ մի հատ սխալ իմաժ դրել, то есть բան օբլիկ, մի հատ լիցո, մի հատ երես, հատ որ դու այդ ձևի մարդ ես ուզում, բայց դա չարից խափված է, դու երբեք չես տեսնի այդ մարդում, լսի դու արդեն որ երեքից ավել մարդ են եկել, քո կողմը ուզեցել են քո հետ ընկերություն անել, դու հետ ես կանգնել, բայց հասկանում ես, լսի հիմա հենց հիմա աղոթի ու ապաշխարի դրա մեջ աղոթի, որտեվ դու քո ճիշտ դիրքը չի եղել, դա հապարտ դիրք է եղել, քեզ պետքա փշրվել ու Աստված կուղարկի քո կողակիցին Հիսուս Քրիստոսյանով, Տեր խնդրում եմ դու ներիր այս քրոջը, ներիր այս մարդուն, ներիր Տեր ջան, ներիր պրոստը, ներիր մաքրիր իրան Հիսուս Քրիստոսի անունով, Տեր ջան, խնդրում եմ թող քանդվի այդ սխալ նկար, այդ սխալ պատկերը, որ ինքը վերցրել է, որտեղ թե մանկուս թե որտեղից, թող քանդվի Տեր ջան, որ ինքը կարողանա տեսնի իր ապագա ամուսնուն Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով։ Մի տղա եմ տեսնում, դու ոնց է ամեն դու պարքերի տակ ես, դու փախած ես ու քո ծնողներն են աղոթում քո համար, քո ամեն ինչ անում են, դու փախած ես ու ամեն անգամ քո վիճակը վատանում ու վատանում է, լսի հիմա որտեղ որ դու կաս, հիմա դու քեզ պետքա ծունկի գալ, քեզ պետքա պրոստը Աստծո առաջ հոնգուր լացել, խնդրել ներողություն, որտեւ Աստված ամեն անգամ քեզի փրկում է ու էդի վերջի վիճակն է, հասկանում ես, դու խաղ ես անում, դու հասկանում ես չարը ամեն ինչ անում, քեզ քանի անգամ ուզեցել են սպանել, դու հրաշքով ես պրծել, այո հենց դու հրաշքով ես պրծել ու դու հիմա այդպես մի հատ սարսափելի վիճակի մեջ ես, լսի դու ունես երկ, դու ունես երկ, քեզ պետքա պրոստը Աստծո առաջ գաս, դու ամեն անգամ խոսք ես տալի ու դու փախնում ես Աստծոց, դրա համար լսի չարը կատաղած ամեն ինչ անում, որ քեզ ժամանակի չուտ տանի ես աշխարհից, բայց Աստված հիմա քեզ խոսքա տալի, ասում է, լսի, եթե դու փշրվես, դու խոնարհվես իմ առաջ, իմ մտնես իմ տուն, դու ինձ ծառայես, իմ ետևից գաս, մեծանաս իմ խոսքով, ես ամեն քո թշնամունքը հեռացնեմ քեզանից, լսի վերցրու այդ խոսքը, դա վերցրու այդ խոսքը Հիսուս Քրիստոսի անունով, Տեր ակտիվացնում եմ իր կյանքում, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ես հիմա մի հատ ծառայողի եմ տենում, դու ինչ որ խնդիրներ ես ունեցել, ինչ որ մի հատ ավակ ծառայողի հետ, դու ինքդ ես ծառայող ու ինչ որ բաժանմություն բաժանումների մեջ եք, թե ինչ եք, գիտես ես քեզ մի բան եմ ուզում ասել, դու ամեն ինչ պետք է սիրով ծածկես, այո դու լիքը բաներ ես տեսել ոչ ճիշտ քո այդ ծառայող մարդու կողմից, շխսած սխալ բան ասել, օրտնի բաց թող, բայց իրանից մի բաժանվի, նյարդանացած, նեղացած, նո բաց թող, դու անպայման տես այդ մարդուն, օրտնի, եթե ինքը քեզ չի օրտնի, ոչինչ, բայց դու պետք է օրտնես, դու բաց թողնես, որովհետև դա ինքը կարա ազդի այդ հետևանքը հետո քո կյանքի մեջ, դրա համար սիրով բաժանվեք, սիրով, եթե հնարավոր է, բավական ընդհանրապես մի բաժանվեք, բայց եթե դու ուզում ես, որ դա հնարավոր չէ, բայց գոնե դա պետք է լինի եղբայրասիրություն, Հիսուս Քրիստոսյանով աղոթում եմ Տեր ջան այս ծառայողի համար, որ սիրով ծածկվի այդ իրավիճակը, սիրով լուծվի, իմ Տեր Հիսուս, փառք ես Տեր ջան, փառք ես Տեր ջան, աղոթում եմ այն մարդկանց, որ գիտեմ մենք մեր այն ծնողները, որ հիմա անհանգիստ են օր ու գիշեր, թե որ այդ իրանց երեխաները բանակում են, ծառայում են, սահմանի բերան են, Տեր մենք հիմա աղոթում ենք բոլորս միաբանորեն, Տեր թող քո այրան պահապանությունը, քո Հիսուս Քրիստոս, քո հրեշտակները ծածկեն, պահեն, պահպանեն, Տեր ջան, ամեն մի զինվորի Տեր ջան, աղոթում եմ Հիսուս Քրիստոսի անունով, Տեր ջան, որ ամեն երեխա կարողանա ավարտի ու տուն վերադառնա Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տեր ջան, հենց հիմա Տեր խնդրում եմ քո ձեռքերը, քո պահապանությունը ամեն մի երեխու վրա, ամեն մեր մի հայ զինվորի վրա, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր ջան, փառք ես ամեն մեկի համար, աղոթում եմ, հիմա դու տեսնում ես ամեն մի, կարող է շատ անուններ հիմա չհասվեց ու շատ իրավիճակներ չհասվեց, բայց դու ամեն մեկի իրավիճակն ես տեսնում, Հիսուս Քրիստոսի անունով կանչում եմ քո պատասխանները, կանչում եմ քո գերբնական ձեռքը, որ վերցնես այս տարի, դու պետք է ունենաս դու շատ մեծ ճեղքման տարի, այս տարի դու պետք է ունես պատասխանների տարի, այս տարի դու պետք է վերցնես քո բժշկությունները Հիսուս Քրիստոսի անունով, այս տարի դու պետք է տեսնես մի կին եմ տեսնում քո երեխան շատ շուտ գնացել է քեզանից ու քանի տարիներ անցել ու չի վերադարձել ու ինքը արդեն երեխա ունի ու դու լացում ես, դու մենակ բանով ես տեսնում այդ Skype-ով թե WhatsApp բաներով ես տեսնում, Հիսուս Քրիստոս, խնդրում եմ դու դռները բաց, որ ինքը կարողա տեսնի իր երեխոն, իր թորնիկներին, Հիսուս Քրիստոսի անունով Տեր աղոթում եմ, Տեր ջան, փառք ես, ժողովուրդ ջան, բերեք բոլորս միասին աղոթենք մեր քաղաքական գործիչների համար, հասկանում եք, ես գիտեմ կատարյալ մարդ չկա այս աշխարհում, ես գիտեմ, որ այնքան սխալներ կան, այնքան սխալներ են անում, թե բայց բերեք, գիտեք, դրանք մեր քաղաքական գործիչներն են, եթե մենք էլ հիմա իրենց քարկոցենք, լրիվ ոնց որ մենք
չարինենք դար այդ մարդկանց, բերեք կաղոթենք իրանց համար, թող Տերը հոգտանի, թող Տերը ումը պետքա դնի, հանի, վերստին, բայց թող Տերն անի, ոչ թե մենք մեր բարերով իրանց սպանենք, դա սխալա։ Հայր Աստված, հիմա աղոթում ենք մեր քաղաքական գործիչների համար, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, խնդրում ենք, թող քո գերբնական ձեռքը, գերբնական ուժը Տեր դիպչի ամեն մեկին, այն որ մեկ ասում այս անաստված եմ, այն մեկը որ ասում այս չեմ հավատում ոչ մի բանի, Տեր, ողորմա, որտեւ եթե չլիներ քո կամքը, այդ մարդը չէր լինի, ինչ որ աշխատանքի, ինչ որ կարևոր բան չէր անի, Հիսուս Քրիստոսի անունով ես կանչում եմ Տեր, քո ողորմությունը Տեր, ու ապաշխարությունը քաղաքական գործիչների վրա Տեր, ես կանչում եմ քո պահապանությունը իրանց վրա, իրանց կյանքի, հոգու, մարմնի, շնչի վրա, որ փրկություն ունենան Տեր ջան, Հիսուս Քրիստոսի անունով ես կանչում եմ Տեր ջան, կանչում եմ իրանց տան վրա, իրանց երեխեքի վրա քո պահապանությունը, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, թող քո անունը փառավորվի, Տեր, ես աղոթում եմ, թող 4 բոլոր կողմերից շարունակվի Տեր ինվեստիցիաները մտնի մեր երկիր, 4 բոլոր կողմերից մտնի ներդրումներ, մեր դնումներ 4 բոլոր կողմերից գան, Տեր, բեր այդ մարդկանց, որ մեր երկիրը պետք է ծաղկի, դու ասել ես, մեր երկիրը պետք է լավ լինի, ավելի լավ, քան Տեր, ոնց որ Սինգապուրը, Տեր, ավելի լավ, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, աղոթում ենք, որ մեր երկրի էկոնոմիկան, ռազմական ուժերը, ամեն ինչ բարձրանան Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, բայց ամենակարևորը աղոթում ենք, որ մեր երկրում չպակասի հավատքը, չպաղի հավատքը, Տեր ջան, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր ջան, թող թողնեն այդ մատերիալիզմը, այլ քեզ բռնեն, Հիսուս, աղոթում ենք Տեր ջան, աղոթում ենք Հիսուս Քրիստոսի անունով, բերեք աղոթենք Մայրաթորի համար, առաքելական եկեղեցու համար, Տեր, աղոթում ենք եւ օրհնում ենք Տեր ջան, Հիսուս Քրիստոս, ես օրհնելով օրհնում եմ առաքելական եկեղեցին, օրհնելով օրհնում եմ Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, ես հավատում եմ, եթե չներ այդ եկեղեցին, չեր լինի մեր ազգը, Տեր ջան, աղոթում եւ օրհնում եմ Տեր ջան, ամեն մի քահանայի, ամեն մի ծառայողի, Տեր, ով որ կարողա ծուր սրտով, թե ուղիղ սրտով, դու շտկի, դու ես սրտով, սրտերը տեսնողը, սրտերը քննողը, Տեր, աղոթում եմ, Տեր, որ իրանք լինեն լավ հոգևոր առաջնորդներ, որ իրանք լինեն լույս, Տեր ջան, որ իրանք մեր ժողովուրդը իրանք մեջ տեսնեն լույս, Հիսուս Քրիստոսի անունով, ես օրհնում եմ, Տեր ջան, օրհնում եմ ամեն մեկին, օրհնում եմ Հիսուս Քրիստոսի անունով ամեն մի քահանայի, որ կա դրվածա, Տեր ջան, որպես ծառայող, Տեր, թող ծառայի, Տեր, բարի խղճով, թող ծառայի ու իր բարի պատերազմը մինչև վերջ կատարի Հիսուս Քրիստոսով, Տեր, որ օրինակ լինեն, Տեր ջան, ժողովրդի համար, Տեր, աղոթում եմ մեր ամբողջ ազգի համար, օրհնելով օրհնում եմ, քո լույսը, քո կրակը մեր ժողովրդի վրա լինի, Տեր, քո պահապանությունը, Տեր ջան, քո մխիթարությունը, քո սերը, Տեր ջան, աղոթում եմ մեր ազգի համար, թող քո գերբնական ուժը ու քո հրեշտակները պահեն, պահպանեն մեր հայ ազգին, մեր սփյուռքին, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն, ամեն, փառք Հիսուսին, ամբողջ փառքը մեր Հիսուսին, ամբողջ փառքը, ամեն, ամեն, եթե դու ստացար պատասխան, գրի ես ստացա պատասխան, եթե դու օրհնված ես, գրի ամեն, ես օրհնված եմ, Տեր օրհնի ժողովուրդ ջան, իմ համար ամեն մի օր եթերը մեծ աղտանակը, որտեվ այո, ես չեմ կարող լինել ամենտեղ, բայց ես տեսնում եմ հարյուրավոր մարդիկ են նայում այս ուղիղ եթերը, ու ես ինքս եմ օրհնվում, որ կարողանում եմ այս խոսքը, կարողանում եմ այս խոսքերը փոխանցել ձեզ, փառք Աստծո, փառք Աստծո, օրհնելով օրհնում եմ բոլորիդ, կտեսնում ենք շուտով, Տերը թող բոլորիդ օրհնի, էլ ավելին, թող այս շաբաթ վերցրոսը, այս շաբաթ, ես ասում եմ շաբաթ, ես ասում եմ հրաշքների շաբաթ, իմ կյանքում, իմ ընտանիքում, իմ գործերի մեջ, Տեր Հիսուս Քրիստոսով, հիշի, գալիք շաբաթը, դա հրաշքների շաբաթը, վերցրու քո հրաշքը, ամեն, օրհնում եմ ձեզ, ստեսություն։